Ման չախել եմ, որոնք է լինելու ձեր հետագա գործողությունները, ինչ եք հիմա պատրաստվում։ Այսօր թե ընդհանրապես։ Այսօր եւ նաեւ։ Ուրեմն, ասեմ ձեզ։ Բանա, մենք շարունակելու ենք մեր ավտոերթը, իրազեկման աշխատանքները, փորձելու ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տեղեկացնել, թե ինչ վտանգավոր ծրագիր են փորձում իրականացնել Հարայիկ Հարությունյանը եւ իր տերերը, թե ինչ ապազգային հակահայկական ծրագիր են փորձում իրականացնել։ Եվ ասեմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, ախր մենք ցեղասպանություն տեսած ազգ ենք, մենք իրավունք ունենք խաբելու։ Այդպես եղավ, երբ որ երիտասարդ ուկերը մեզ խաբեցին այն ժամանակ եւ ասում էին, որ ամեն ինչ լավ է լինելու, նման բան չի լինելու։ Այսօր Հարայիկը ասում է, որ նման բան չի լինելու, բայց դա հստակ է։ Դա այսօր չի սկսվել։ 2003 թվականից տարածաշրջանում հայերենը, հայոց պատմությունը, հայոց եկեղեցու պատմությունը դուրս է մղվում։ Այս ամեն ինչը 2003 թվականին արդեն Հայաստանում եղել է Հակասյունի ձեռքերով, նույն Սորոսի հրասենյակի ձեռքերով։ Եվ այս պարագային նստել սпасել, թե այս տարի կարող է չլինի, միգուցե չլինի։ Ախր մենք միամիտ չպետք է լինենք, իրավունք չունենք։ Ցեղասպանության տարիներին մի գյուղում կոտորում էին, մյուս գյուղում գնում ասում էին, չավադա դես բալչակա, չեն մեզ պայքարել։ Եվ այս պարագայում ինչ են նշանակում։ Իրենք դատել են, իրավունքի մասին ասել են, հիմա ասում են կարող է չլինի, կամ այս տարի չլինի, մյուս տարի լինի, ինչ են նշանակում։ Քեզ այս տարի չեն մորթելու, մյուս տարի են մորթելու, հիմա մի պայքար։ Հիմա քայլեր թող դեպի ունեք, ինչպես դեպի ունեք շարժում, վերջնակետը քայլերքի։ Սորոսի գրասենյակ են գնում, դեպի Սորոսի գրասենյակ են գնում, որպեսի ուրեմն Սորոսի գրասենյակի միջոցով փոխանցեք Հարայիկի տերերին, որ վերջապես գերությունից ազատի, հա, մեր իշխանությունները, թողնի աշխատեն։ Այսօր ժողովրդին թվում է, որ մենք բողոքորներս չենք թողնում, որ կառավարությունը աշխատի։ Իրականում մենք չենք թողնում, որ կառավարությունը այսպես ապազգային ծառայողները կյանքի կոչի։ Սա է մեր ուզածը։ Եվ իրենք ի Սորոսի ռեսուրսներով մանիպուլացնում են։ Իրականում մեր իշխանությունների ազգային հայանպաստ, հայդենանպաստ կոչ չի թողնում անելու Սորոսի գրասենյակը, այսինքն օտարերկրյա տերերը, Եվ հենց իրենք, իրենց պեջին եղած գործակալները, Հարայիկի, Արսեն Թորոսյանի, Զարուհի Բաթոյանի եւ այլ քի գլխավորությամբ։